Մարդկությունը դժվար թե կարողանար հասնել այսօրվա զարգացմանն ու հաջողություններին, եթե նախնադարից մինչև մեր օրեր մարդկային միտքն անընդհատ չաշխատեր տարբեր փորձարկումների ու եղածի վրա նոր դյութեր ավելացնելու ուղղությամբ։ Արդեն մոտ 2 տարի տեխնոգենն էլ ցույց է տալիս աշխարհի լավագույն տեխնոլոգիաներն ու գիտական ձեռքբերումները ուշադրության կենտրոնում պահելով հայ դյութարարներին։ Կենտրոնի հեռուստադիտողը կարծում եմ տեխնոգենի շնորհիվ համոզվեց, որ նրանք շատ-շատ են տարբեր մտածողության տեր եւ ունակ ստեղծելու այնպիսի տեխնոլոգիաներ, որոնք իրոք կլինեն համաշխարհային նշանակության։ Կարևորը այդ մարդկանց ներկայանալու հնարավորություն տալն է։ 2014-ի վերջին թողարկմանը տեխնոգենը ամփոփում է տարվա արածն ու հետադարձ հայացքով անդրադառնում առավել հետաքրքիր ու արժեքավոր դյութերին։ 2014-ին մենք ցույց տվեցինք մեթան գազի ծախսը զգալիորեն կրճատող տեխնոլոգիա, պատմեցինք սովորական ջրից գազ ստացող հայ գյուտարարի մասին, մեր հերոսներ դարձան հայկական յուրահատուկ ոգելից խմիչ, ամենամեծ սեյսմակայունություն ունեցող շենքեր, խելացի տուն ու կույրերի ազատ տեղաշարժի համար սարքեր ստեղծած մարդիկ։ Նրանք մեզնից տարբերվում են առանձնահատուկ մտածողությամբ ու մտքի թռիչքով։ Այսօր նրանք կրկին տեխնոգենի հերոսներն են, եկել են նորից ողջունելու և միասին դիմավորելու 2015-ը։ Աստղագուշակին հավատացողները ասում են 2015-ը խաղաղության, ներդաշնակության ու հանգստության տարի է լինելու։ Սա այն ժամանակաշրջանն է, երբ գերակայող կլինեն ինտելեկտուալ հնարավորությունները, իսկ չինացիները տարվա խորհրդանիշ են համարում 8 թիվն ու կանաչ փայտե այծը։ Դրանք գիտական առաջընթացի ու նորարարությունների համար բարենպաստ են։ Խոսենք սակայն լուրջ երևույթների մասին։ 2014-ին շատ նորարարություններ տեսանք։ Լազր Ճողորյանի ստեղծած սարքը լավ միջոց էր տեսողության այդ խնդիրներ ունեցողների համար։ Նա կարողացավ գերազանցել մինչև այդ աշխարհում ստեղծված այդպիսի տեխնոլոգիաներն ու մեկ սարքում ներառել մի քանիսը։ Միացնում ենք սարքը, քույրը պահում է իր ձեռքում ուրեմն սարքը, երբ մոտենում է արգելքին, նա ձայնը հանում սարքը։ Էդիկ Մանուկյանը թեև չի տեսնում, բայց կարողացել է ստեղծել մի նախագիծ, որի շնորհիվ հայերենը հավասար ոտք է մեկնում համաշխարհային լեզուների հետ, իսկ Google Translate-ի հետ մրցակցող ISMA թարգմանչական ծրագիրը ավելի մանրամասն է թարգմանում բառերն ու նախադասությունները։ Google-ը նույնիսկ խոստովանեց, որ զիջում է հայկական տեխնոլոգիային։ Ես Սիրան Ավասարյանն եմ, տեխնոգեն հաղորդաշարի եթերում ներկայացրել եմ Արյան Ճշմարտ բուժումը, այդ ամբուժելի հիվանդության բուժումը, շնորհավոր ամալոր Սեյրան Նավասարդյանը ևս կույր է, բայց 2014-ին տեխնոգենի ամենապահանջված հերոսներից էր իր ստեղծած բուժիչ թուրմերով։ Զարկերակային արյան ճնշումը կարգավորող տեղը երկար ժամանակ հետաքրքրում էր կենտրոնի հեռուստադիտողին։ Շատերը բուժվեցին Սեյրան Նավասարդյանի շնորհիվ, իսկ տեխնոգենի այդ օրերի թողարկումները դիտումների քանակով առաջատար հորիզոնականներում էին։ Սեյրան Նավասարդյանն այսօր ստեղծում է բժշկական նոր տեխնոլոգիաներ, որոնց կանրադառնանք արդեն 2015-ին։ Տեխնոգենի առավել հետաքրքիր բացահայտումների ծեր Սամվել Ղազարյանի ստեղծած հայկական նոր ոգելից խմիչքը մորու շիվերի արդյունքն ունի հրաշալի բուրմունք եւ անմոռանալի համ եւ որ ամենակարևորն է շուտով կարող է գրանցվել համաշխարհային ժառանգության հայկական ձեռքբերումների շարքում։ Ես Սամվել Ղազարյանն եմ, ստեղծել եմ նոր խմիչք ազնվա մորու հիման վրա, Տավուշի մարզում ազնվա մորին անվանում են մոր։ Մոր արմատից ելնելով ես խմիչքի անունը դրել եմ Մորուտի։ Իմ ստեղծած խմիչքով շնորհավորում եմ ամանորը 2015 թվականի, բոլորին ցանկանում եմ հաջողություններ, առողջություն։ Ռուսաստանի Դաշնությունում ապրող Ալիկ եւ Պետրոս Ավդալյանները ստեղծել են աշխարհում նախադեպը չունեցող տեխնոլոգիա, որի շնորհիվ սովորական քարը ստանում է արվեստի կատարյալ գործի տեսք։ Հայ քարտաշների բազմադարյա փորձը դարձել է Ավդալյան եղբայրների տեխնոլոգիայի հիմք։ Տեխնոգենը Ռուսաստանում հանդիպեց իր հերոսներին ու հայ հեռուստադիտողին ցույց տվեց, թե աշխարհի տարբեր անկյուններում ապրող ու ստեղծագործող ինչ հայրենակիցներ ունենք։ Իմ անունը Խաչատուր Գրիգորյանն է, մենք ստեղծել ենք GG Taxi նախագիծը, որը թույլ է տալիս սմարթֆոն հեռախոսների եւ վեբկայքի միջոցով ավտոմեքենա պատվիրել։ Մենք մասնակցել ենք 2014-ին տեխնոգեն հաղորդմանը եւ այսօր ուզում եմ շնորհավորել մեր ազգի էկող ամանորի Սուրբ Ծնունդը եւ մաղթել էկող 2015 թվականին, որ մենք բոլորս իրագործենք մեր երազանքները, մեր դրված, մեր առաջ դրված նպատակները նոր
Խաչատուր Գրիգորյանի տեխնոլոգիան գյուտ չէ, բայց հայաֆիկացրել է աշխարհում հայտնի Uber smartphone-ի հավելվածը։ Դրա շնորհիվ մարդիկ կարող են ցանկացած վայրում հեռախոսով տաքսի պատվիրել եւ հետեւել դրա ընթացքին, նաեւ գնահատել ծառայության աշխատանքն ու խուսափել անբարեխիղճ վարորդներից։ Վարորդների համար անփոխարինելի տեխնոլոգիաներ դեռևս նախորդ դարի կեսերից ստեղծում է Լոռու մարզում բնակվող 86-ամյա Կոլյա Շահնազարյանը։ Նրա մեքենաներին ու շարժիչներին տեխնոգենի լսարանը ծանոթացավ 2014-ի ամռանը, բաց հայտելով որ վերջին տարիներին ավտոարտադրության համաշխարային հսկաները յուրացրել են հայկական գյուղում ապրող մարդու գաղափարները։ Կոլյա Շահնազարյանը այսօր էլ շարունակում է ստեղծագործել ու ծնունդ տալ այնպիսի տեխնոլոգիաների, որոնք իրավամբ կարող են հավակնել գյուտի կոչման։ Մենք ունենք այս սեյսմամեկուսիչների մեջ կրողնակության կրկնակի պաշար։ Սա շատ կարևոր հանգամանք է, որը դարձնում է այս շենքերը շատ հուսալի։ Միքայել Մելքումյանը տեխնիկական գիտությունների դոկտոր է, պրոֆեսոր, ստեղծել է սեյսմակայուն շինարարության ճապոնական տեխնոլոգիաներին գերազանցող հայկական սեյսմամեկուսիչներ, որոնք ունակ են շինությունը կանգուն պահել 9 բալանոց եւ ավելի երկրաշարժի դեպքում։ Ճարտարագետի տեխնոլոգիաներով Հայաստանում ավելի քան 4 տասնյակ սեյսմաանվտանգ շենքեր են կառուցվել։ Մասնագետը նախաձեռնել է փրկեն Երևանի դպրոցները երկրաշարժերից ծրագիրը, հիմա առանց տարհանման ամրացնում է մայրաքաղաքի 5 շենքերը։ Ես Ալեքսան Արտիսյան եմ ապարանից, կենտրոն հեռուստաընկերության տեխնոգեն հաղորդաշարի ես ներկայացրել եմ ունիվերսալ գրքի հենարան, որը լայն արձագանք է գտել թե բնակության և թե որոշ գործանների շրջանակներում։ Ալեքսան Ավետիսյանին մենք անդրադարձանք 2014-ի աշնանը, ապարանից եկած մեր հերոսի ստեղծած գրքի հենարանի շնորհիվ երեխաներն ավելի ձիգ կեցվածք են ունենում, միաժամանակ մեկ սարքում ներառելով տարբեր հնարավորություններ։ Շնորհավոր ամանոր եւ սուրբ ծնունդ։ Կորյուն Հովանիսյանի հաստոսներն էլ ընդունակ են միանգամից մի քանի փայտե քանդակներ ստեղծել, իսկ Յուրա Մուրադյանը օգտակար եղավ գեր եւ տարեց մարդկանց համար, ովքեր դժվարանում են գուլպա հագնել։ Ես ստեղծել եմ գուլպա հագնելու հարմարանք, շնորհավորում եմ 2015 թվականի նոր տարին, ցանկանում եմ, որ իրենք չունենան այսպիսի սարքերի կարիք, առողջ ապրեն։ Բնության բարիկները ճիշտ օգտագործելուն էր ուղղված Հայկ Շեկյանի Հայաստան բերած տեխնոլոգիան։ Արևային ջրատաքացուցիչները թեև աշխարհում շատ են տարածված, բայց Հայաստանում չգիտեին, որ արևով աշխարհի ամենահարուստ վայրը հենց մեր երկիրն է։ Հայաստանում արևի ճառագայթումը տարեկան ունեմ դավիճակագրական տվյալները 2400 կիլովատ է 1 քառակուսի մետրի վրա տարեկան։ Այսինքն, որպեսզի հասկանանք, թե դա ինչ է նշանակում, պարզապես համատում ենք եվրոպականի հետ, Եվրոպայում 1100 կիլովատ է։ 2014-ի տեխնոգենի ամենամեծ բացահայտումներից մեկը խելացի տան հեղինակն էր։ Վահագն Հակոբյանը 6 տարվա ընթացքում իր բնակարանը վերածել է իսկական մտածող էակի, որը կարող է զրուցել, կատարել տանտերերի ցանկությունները եւ նույնիսկ ապահովել անվտանգությունը։ Եվա, լսում եմ։ Կինո կատարում եմ։ Հիմա տեսեք ինչ է անելու։ Հիմա լույսերը հերթականության պետք է անջատի, նես սպավորություն ստեղծի, որ ասենք կինոյի ընդդեմ տեսեք, հիմա հերոստար լույսը անջատվեց նախ, համակարգիչը միացավ, վեց լույսը միացավ։ Եթե ինչ-որ տեղից ջուրը արտահոսք ունի, ինքը ավտոմատ ջուրը փակում է եւ ինձ SMS է ուղարկում։ Ես Վահագն Հակոբյանն եմ, տեխնոգեն հաղորդաշարի համար ներկայացրեցի խելացի տուն համակարգը։ Շնորհավորում եմ բոլորիս նոր տարին եւ սուրբ ծնունդը, թող 2015 թվականը լինի հաջողության տարի եւ նոր տեխնոլոգիաների տարի։ Շնորհավոր ամանոր եւ սուրբ ծնունդ։ 2014-ին տեխնոգենն ունեցավ 47 հաղորդում, սա տեխնոգենի ընդհանուր առմամբ 79-րդ թողարկումն է։ Բնականաբար այսօր մենք չկարողացանք ներկայացնել բոլոր հայ տեխնոլոգներին, որոնք եղել են մեր եթերում։ 2015-ին տեխնոգենը կշարունակի բացահայտել հայ գյուտարարների։ 2015-ին մենք հանդես կգանք աշխատանքի նոր ֆորմատով։ Այսուհետ մենք ոչ միայն կներկայացնենք, այլև կգնանք տեխնոլոգիայի հետագա ճակատագրի հետքերով։
Մենք կօգնենք, որպեսզի հայկական ծագում ունեցող գյուտը մի սու արյուն առնի, դառնալով մեր երկրի զարգացման երաշխիքներից հերթականը։ 2015-ին էլ մենք կպահենք խոստումն ու կներկայացնենք նոր գյուտարարների, կգործակցենք պետական ու մասնավոր բազմաթիվ կազմակերպությունների հետ, որոնցից որոշները արդեն պատրաստ են աջակցել արժեքավոր տեխնոլոգիաների կյանքի կոչմանը։ Ի վերջո, համաշխարհային վիճակագրությունը ցույց է տալիս, աշխարհի խոշորագույն գյուտերի եւ տեխնոլոգիաների մոտ 11% հեղինակները հայեր են, դառնալով ամենակենսունակ ու առաջադեմ ազգը աշխարհում։ 2015-ին էլ Էպիկենտրոնի տեխնոլոգիական գենետիկա հավելվածը ցույց կտա առաջ քայլելու լավագույն, հատկապես հայկական տեխնոլոգիաները։ Սա տեխնոգենի 2014-ի վերջին թողարկումն էր։ Մաղթում եմ ձեզ ուրախ նոր տարի եւ միայն երջանիկ հիշողություններ։ Շնորհավոր ամանոր եւ սուրբ ծնունդ։